Մինչ Հայաստանի տարբեր քաղաքական շրջանակներ քննարկում են ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերել չբերելու հարցը, ռուսական կողմը տեղում ակտիվ շինարարություն է անում։ Կառուցապատումը տեսանելի է 102-րդ ռազմաբազայի պարիսպների ծայնքում։ Ինչ են կառուցում և արդյոք ունեն Հայաստանի իրավասում արմինների համաձայնությունը։ Հայ-ռուսական պայմանագրով ռազմաբազան իր օբյեկտները վերակառուցելու կամ կապիտալ շինարարություն իրականացնելու համար պետք է այդ աշխատանքները համաձայնեցնի հայկական կողմի հետ։ Քաղաքաշինության կոմիտեից ազատության հարցմանը պատասխանել են, որ անցած տարի մարտին Ռուսաստանի զինվորաշինարարական համալիրը համաձայնեցման է ներկայացրել մեծ ամրոց համար 1 զինվորական թաղամասում նախատեսվող օբյեկտների էսքիզային նախագիծը։ Միևնույն ժամանակ նշում են, որ կառուցապատման թույլտվությունն ու այլ փաստաթղթեր տրամադրում է համայնքի ղեկավարը։ Ռուսական 102-րդ բազայի տարածքում Ռուսաստանի Տաշնության կոմից ներգրավելությամբ կառուցվում է 2 հատ շենք, հանրակացարանային շենքեն, զինվորականների և նրանց ընտանիքի անդամների համար։ Նախատեսվում է կառուցել 2 շենք, 1 3 հարկանի և 2 հարկանի, ընդհանուրը 260 տեղ ունեցող շինություններ են։ Գյումրիի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանն ասում է, ռուսական կողմը սկզբում ցանկացել է վարգույներով 5 հարկանի 2 շենք կառուցել։ Նախագիծ են ներկայացրել, բայց քանի որ բազան գտնվում է Կումայրի պատմական արգելոցի տարածքում, ոչ կրթության նախարարությունը, ոչ էլ քաղաքապետարանը չեն հաստատել։ Նրանց սկզբնական շրջանում դիմել են ավելի բարձր հարկ կառուցելու համար, ավելի ռուսական ոչ շենքեր ներգրավված, մենք այն վերամշակել տվեցինք, միջամտեցինք, որպեսզի և հարգանությունը ինչպես և նրա ճարտարապետական ծավալային ճակատային լուծումները մի քիչ համալուրջ լինեն մեր պատմամշակութային արժեք ունեցող շենքերին։ Շենքերի կառուցման համար տուֆքարը չի օգտագործվել, ինչպես տարածքում գտնվող մյուս շենքերն են, այլ նյութերով են կառուցում, բայց այնպես, որ արտաքին տեսքը տուֆի նման լինի։ Էսքիզային փոփոխություններից հետո նոր նախագիծ է ներկայացվել ու Գյումրիի քաղաքապետն այն հաստատել է։ Եթե նախարարությունը լիազորում արմինների համաձայնություն տվել էին, դուր չտալու համար պետք էր չգիտեմ, շատ լուրջ պատճառաբարություն, որ ես չեմ գարզում, որ կար նման պատճառաբարություն դուրս չտալու համար։ Շենքերի շինարարության վերջնական ակտը Գյումրիի քաղաքապետը պետք է ստորագրի հիմնվելով հատուկ հանձնաժողովի եզրակացության վրա։ Բացի շենքերից ռազմաբազան նաև մարզամշակութային մեծ 2 համալիր է կառուցել ու արդեն շահագործում է։ Մի քիչ միսի տեղ են դրված նրանց կառուցումը, որոնք անմիջապես ազդեցություն չեն թողնում Կումայրի պատմամշակութային արժեք ունեցող շենքերի ճարտարապետական ընկալման և տեսքի վրա։ Նրանք ավելի շատ կառուցված են պատմամշակութային հուշարձանի պահպանման կոդում հարակից կառուցապատման կոդում, որտեղ կառուցապատումը հնարավոր է։ Հայ-ռուսական լարված հարաբերությունների ֆոնին 102-րդ ռազմաբազայի հարցը հաճախ է օրակարգում հայտնվում։ Ամիսներ առաջ վարչապետ Փաշինյանը թեև ասել էր, թե ռուսական ռազմաբազայի շարունակող ներկայության մեջ որևէ առավելություն չի տեսնում, բայց նաև ընդունել էր, որ այն Հայաստանից անելու հարցը չի քննարկվում։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի գնահատմամբ ռազմաբազայի տարածքում էլ ոչ թե ժամանակավոր, այլ հիմնական շինություններ կառուցելով ռուսական կողմը բացահայտ ցույց է տալիս, որ մինչև պայմանագրի ավարտը 2044 թվականը չի պատրաստվում Հայաստանից դուրս գալ։ Այն, որ այդ նման շենքեր են կառուցում, որոնք շահագործման ժամկետը շատ ավելի երկար է, ռուսական կողմը այդ իր վարկածով ցույց է տալիս, որ մտածից չէ նկել Հայաստանի Հանրապետության տարածքը, անկախ նրանից, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ինչ կորոշեն։ Եսա բավական լուրջ մարտահրավեր է։ Արդյոք կառուցվող շինությունները ենթադրում են, որ ռուսական կողմը ցանկանում է իր զինծառայողների թիվն ավելացնել, այս հարցի պատասխանը չկա։ Ռուսական ռազմաբազայում ըստ բացաղբյուրների մոտ 3000 զինծառայող կա, նրանց մի մասը բնակվում է ռուսական 8-րդ զինվորական թաղամասում, մյուսները քաղաքի տարբեր հատվածներում վարձով։